Հայաստանի և Ադրբեջանի արտաքին գործերի նախարարներ Էդվարդ Նալբանդյանի և Էլմար Մամեդյարովի հանդիպման կոնկրետ ժամկետը դեռ որոշված չէ։ Այս մասին Newsweek-ի մեդրույցում նշել է Հայաստանի արտաքին գործերի նախարարի մամուլի քարտուղար Տիգրան Բալայանը։ Նրա խոսքով դեռևս 2 ամիս առաջ էր հայտարարվել, որ հանդիպումը տեղի է ունենալու Նյու Յորքում կայանալիք ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի շրջանակներում սեպտեմբերին։ Հանդիպումը կլինի հավանաբար սեպտեմբերի 20-ից հետո, սակայն կոնկրետ ժամկետը դեռևս ճշտվում է, ընդգծել է Բալայանը։ Հայաստանը և Ռուսաստանը որոշել են Կովկասում հավաքական անվտանգության հակաութային պաշտպանության միասնական համակարգի շրջանակում գործող զինվորականների կազմը։ Այս մասին հայտնում է ՌԻԱ Նովոստին՝ հղումանելով Ռուսաստանի Դաշնության օդատիեզերական ուժերի հրամանատարի առաջին տեղակալ գեներալ-լեյտենանտ Պավել Կուրաչենկոին։ Վերջինս ընդգծել է, որ արդեն մեկնարկել է փաստաթղթերի մշակումը, որոնց շնորհիվ կիրականացվի երկրների միջև միասնական հակաութային պաշտպանության համակարգի ձևավորումը։ Հայտնի է, որ 2015 թվականի դեկտեմբերին Մոսկվայում Հայաստանի և Ռուսաստանը ստորագրել են համապատասխան փաստաթուղթը, իսկ 2016 թվականին Պետդուման բավերացրել է այն։ Հրդեհաշիջման աշխատանքները բյուրականի մերձակաբուսածածկ տարածքում բռնկված հրդեհի վայրում չեն դադարեցվել ողջ գիշեր։ Հայաստանի ԱԻՆ-ից հայտնում են, որ այսօր սեպտեմբերի 6-ին առավոտյան ժամը 7:30-ի սահմաներում Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության ավիացիայի ուղղաթիրը իրականացրել է հետախուզական թռիչք։ Ժամը 9:30-ի դրությամբ հրդեհաշիջման աշխատանքներին մասնակցում է 152 փրկարար ծառայող։ Հիշեցնենք, որ կիրակի օրը հրդեհ էր բռնկվել բյուրականի մերձակաբուսածածկ տարածքում, և հրդեհաշիջման աշխատանքները շարունակվում են առայսօր։ Նախորդին ժամը 16:30-ի դրությամբ բյուրականի մերձակաբուսածածկ տարածքում բռնկված հրդեհի վայրում հրդեհաշիջման աշխատանքների ներգրաված է եղել 18 մարտական հաշվարկ, 160 փրկարար ծառայող, անտարտանտեսության 35 աշխատակից և մերձակա բնակավայրերից մոտ 100 բնակիչ։ Բյուրական գյուղին հարակից սարում այրվել է 80 հեկտար տարածք, այրված մակերեսը կազմում է 80 հեկտար։ Վիոլիա Ջուր ընկերության Շիրակ տեղամասում կնիքում և նախապատրաստում են բաժանորդների հետ կնքվող պայմանագրերը։ 2017 թվականից ստանձնելով Հայաստանի ջրային ոլորտում ծառայություններ մատուցողի գործառույթները, ընկերությունը որպես ջրամատակարար համակարգի նոր օպերատոր չհանդիսանալով իր նախորդի իրավահաջորդը, բաժանորդների հետ կնքում է ջրամատակարարման և ջրահեռացման ծառայությունների մատուցման նոր պայմանագիր։ Գործընթացին մասնակցելու համար ինչ է պահանջվում բաժանորդից։ Բաժանորդներից պահանջվում է ընդամենը ներկայանալ ջրամատակարար կազմակերպություն բաժանորդների սպասարկման գրասենյակ կամ մեր աշխատակիցները կմոտիկանան իրենց բնակարաններ, պարզապես պետք է ներկայացնեն սեփականության վկայական և անձնագիր, որպեսզի կարողանան այդ պայմանագրերը կնքել։ Ըստ Վիոլա Ջուր ընկերության մարզերի տարածաշրջանի առևտրային տնօրեն Վահագն Մանանդյանի, նոր կնքվող պայմանագրի կանոններն այս անգամ հաստատվել են ոչ թե ինչպես նախկինում էր կառավարության, այլև հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի որոշմամբ։ Գործընթացը դյուրին կազմակերպելու համար ամեն քայլն առավելագույնս պարզեցված է։ Գործընթացը կառավարվում է էլեկտրոնային եղանակով, հատուկ մջային հավելվածի միջոցով։ Ամբողջ պայմանագրերը կնքված նկարի տեսքով բեռնվում է ընկերության կենտրոնական գրասենյակի սերվեր և էլեկտրոնային արխիվ պահպանվում։ Պայմանագրի առաջին էջն է, որտեղ կոդն է գրվում է տեղամասը և օրը, կնքման օրը։ Հայաստանում այժմ բաժանորդների սպասարկումն ապահովող ընդամենը 3 գրասենյակ ունի Վիոլա Ջուր ընկերությունը։ Դրանք գտնվում են Գյումրիում, Վանաձորում և Աբովյանում։ Միայն Գյումրիում որպես ծառայություն մատուցողներ լրացուցիչ ևս 32 մասնակետ է ընդգրկվել պայմանագրերի կնքման գործընթացում։ Առայժմ բաժանորդների ընդամենը 22%-ի հետ է Վիոլա Ջուրը հասցրել պայմանագիր կնքել, ինչը ըստ մասնակետների բավականին ցածր ցուցանիշ է։ Մենք ունենք դեռևս 78% բաժանորդների հետ պայմանագիր կնքելու և հաշվի առնելով այն հանգամանքը, որ աշխատանքները սկսվելը ոչ թե հունվար 1-ից, այլ մի փոքր ուշ, նախատեսում ենք, որ նոր մարդիկ ներգրավելով գործընթաց ավելի արագ կազմակերպել։ Հիմնականում խնդիրներ ունենք այն բնակարաններում, որտեղ սեփականատերերը բացակայում են հանրապետությունից, կամ հնարավոր չի գտնել, կամ վարձակալական հիմունքներով տրված է մեկ այլ բաժանորդի։
Պայմանագրերի կնքման գործընթացը նախատեսվում է ավարտել մինչև տարեվերջ։ 2018 թվականին արդեն Վիոլա ջրի բաժանորդ չհանդիսացող սպառողները կհամարվեն ապօրինի ջրօգտագործողներ և կպատժվեն։ Իհարկե կլինեն բաժանորդներ, ովքեր կհրաժարվեն տարբեր պատճառներով, դա կարելի է օբյեկտիվ և սուբյեկտիվ, պետք է անհատական մոտեցում ցույց տանք տվյալ բաժանորդներին, կամ եթե հիմնավորված չի պայմանագրի կնքումից հրաժարվելը, պարզապես կջրազրկվեն և կհամարվեն ոչ բաժանորդներ, իսկ եթե օբյեկտիվ է ինչ-որ պատճառներ, փորձենք այդ խնդիրները կարգավորել։ Մարինե Տերբինյան, Կարապետ Արաքելյան, Օրագիծ։ Նոր ուսումնական տարին Գյումրու մասնավոր բուհերում այս տարի ուսանողների քիչ թվականակով է մեկնարկել։ Սա համեմատած նախորդային տարիների, երբ ուսանողների բավական մեծ զանգված ընդունելության հայտ էր ներկայացնում մասնավոր համալսարաններում։ Կրթության որակ նստեյության համեմատության եզրեր չունի, կրթական չափորոշիչը նույնն է և մասնավոր բուհի համար, և պետական հաստատության համար։ Հասարակության մեջ եղած կարծրատիպն է տարբեր, մասնավոր բուհի հանդեպ թյուրըմբռնում կա։ Կայացել են մասնավոր բուհերը և նույն որակական հատկանիշներով կրթություն են ապահովում, ինչ պետական բուհերը։ Ավելին ասեմ, որ աշխարհի այն հայտնի բուհերը, ինչպեսին են Հարվարդի համալսարանը և ամերիկյան այլ համալսարաններ, ևս մասնավոր բուհեր են եղել, այսինքն պետական կարգավիճակ չեն ունեցել, բայց հիմա բոլորը ձգտում են լավագույն կրթություն ստանալ այդ բուհերում, այսինքն մասնավոր կոչվածը, որպես այդպիսին, որ նախկինում ընդունվում էր որպես թերարժեք, հիմա ընդհակառակը դարձել է ավելի որակյալ։ Մասնավոր բուհերի ռեկտորները առաջին կուրսեցիների և ընդհանրապես ուսանողների թիվ չեն հրապարակում, բայց շեշտում են իրենց խոսքում։ Էական տարբերությունը զգալի է, ուսանողների թվի խիստ պակաս կա, որը մասնավոր բուհի ղեկավարները հիմնականում պայմանավորում են արդակախտի գործոնի հետ, շատ դեպքերում ըստ վիճակագրության, շատ ընտանիքներ ֆինանսապես վիճակի չեն երեխաներին կրթության տալ։ Արդեն 6-րդ տարին է գրեթե ուսանողներ չեն կունենում, որտեվ բոլորը գնում են պետական բուհեր, գրեթե մասնավոր բուհերը չունեն ցերեկային ընդունելություն, ոչ թե մենք ընդհանուր առմամբ։ Գյումրու Պրոգրես համալսարանը մեծ թիվ են կազմում Հարևան Վրաստանից եկած ուսանողները, սա ծրագրով նախատեսված պայմանավորվածություն է։ Ռեկտոր Ռաֆիկ Խաչատրյանի խոսքերով Պրոգրես համալսարանը 5-րդ տարին է անընդմեջ շուրջ 100 ուսանող ընդունում Հարևան Վրաստանից։ Սպասում ենք Արդասամանյան ուսանողների, որը միշտ պարբերաբար Վրաստանի հետ է կապված, ոչ թե Ջավախքի, այլ Թբիլիսի և այդ տարածքի։ Ընդունելության ցուցանիշից դժգոհ են նաև հայ բուսակ համալսարանի շիրակացի մասնաճյուղում, ի դեպ այս երկու համալսարանների միավորումը 2012 թվականին է տեղի ունեցել։ Տնօրեն Աղունիկ Սուկիասյանի դիտարկմամբ միավորումը ի նպաստ կրթության որակի բարձրացմանն է միտված։ Համալսարանի առաջատար ֆակուլտետը, որտեղ գրեթե ուսանողների թվի պակաս չի զգացվում, իրավագիտության ֆակուլտետն է։ Ի հակառակ այս մասնակիտության շիրակացում եղել են բաժիններ, որտեղ ընդհանրապես դիմելեություն չի գրանցվել։ Համեմատության մեջ դնելով նախորդ տարիների արդյունքները, գոհ չենք, բայց հաշվի առնելով այդ բոլոր ատրիբուտները, որ ես ասեցի, դժգոհ չենք, որովհետև այսօր շատ լուրջ մասնագիտությունների գծով խմբեր են բացվել մեզ մոտ նորմալ թվականակով, իսկ մյուս մասնագիտությունները, որ չեն բացվել, ոչինչ, հուսանք, որ մյուս տարի դիմորդներ կունենանք։ Կարևորը ուսումնական պրոցեսը ճիշտ կազմակերպելն է, բարձր տրամադրությամբ, մեծ ակնկալիքներով, լուրջ նպատակներով, որը մեր բուհում կազմակերպվում է։ Գյումրու երկու խոշոր մասնավոր բուհերում հիմնականում հերակա ուսուցման համար դիմած ուսանողների թիվն է գոհացուցիչ, իսկ ընդհանուր առմամբ մասնավոր ուսումնական հաստատությունների ղեկավարների դիտարկումներում մեկ ընդհանուր դժգոհություն կա, ոչ պետական համալսարանների նկատմամբ ուշադրության պակաս կա։ Կիմա Եշացյան, Կարապետ Արաքելյան, Օրագիծ։ Այս տարի Գյումրու երաժշտական դպրոցները աշակերտների պակաս չեն ունենա, վստահեցնում է Գյումրու քաղաքապետարանի մշակույթի բաժնի պետը։ Քաղաքում գործող 5 երաժշտական և 1 արվեստի դպրոցում արդեն ընդունվել է 200 աշակերտ։ Ավելին, ընդունելությունը կազմակերպվել նաև այնպիսի մասնակիտությունների գծով, որոնք բավական ժամանակ մոռացության էին մատնվել։ Զարմանալի թող չթված ես, բայց և անցյալ տարվա ընթացքում և այս տարվա մեջ ընդունվել են աշակերտներ նվակելու համար են գործիքների վրա, որոնք բավականին, այսպես ասած, դեֆիցիտ են եղել։ Ուդի վրա աշակերտներ մենք ունենք, Քյամանչայի վրա աշակերտներ ունենք, Սազի վրա աշակերտ ունենք, մենք աշակերտ ունենք Ֆագոտի վրա, որը
տարիների վեր չենք ունեցել, ինչ մնում է փողային նվակախմբի գործիքներին աշակերտների կտրվածքով, այդտեղ բավականին աճ կա։ Հարվածային գործիքներ մենք երբևիցե չենք ունեցել, բացի Թողոլից։ Հարվածային գործիքներ, Փարաբանի աշակերտներ, դասարան մենք չենք ունեցել, որը հիմի բացված է 6-րդ երաժշտական դպրոցում։ Գյումրուտի 5 երաժշտական դպրոցում ընդունելությունն արդեն ավարտված է։ Ընդունելության արդյունքում երաժշտական դպրոցում սովորելու հայտ է ներկայացրել 30 աշակերտ։ Մենք դժգոհ չենք, ես օրինակ որպես դպրոցի տնօրեն, իմ դպրոցից առաջի դասարանցիների համար ես դժգոհություն չեմ հայտնում, որովհետև իմ դպրոցին ինչքան որ առաջի դասարան պետք է որ ես ընդունեմ, այդքան քանակությամբ առաջի դասարան ես աշակերտներ հիմա մենք այսպես է, մենք չենք կարող ասենք ընդունել 36-ի փոխարեն 45 աշակերտ։ Որովհետև այդտեղ մենք վճարման հարցեր մենք կառաջանա, որոնոր մենք արդեն մենք պետք է տեղավորվենք այդքան աշակերտների քանակության մեջ։ Ընդունելության բավական բարձր ցուցանիշը արձանագրվել նաև Գյումրու արվեստի դպրոցում։ Այստեղ ևս աշակերտների պակաս չկա, ավել թվականակ էլ չեն կարողացել ապահովել։ Պատճառը կրկին ֆինանսականն է, շեշտեց տնօրենը։ Այս տարի փորձեցինք սահմանափակում նորից տնել, եւ այս պահի դրությամբ, այսինքն հրամանագրվել է 64 երեխա է ընդունվել։ Դպրոցի հնարավորություններից դուրս է արդեն այդքան երեխայի հետ կապված դասաժամերը վճարովի էին, բնական է դասաժամերը մենք կարողանանք ապահովել դասատուներին։ Ի դեպ, Գյումրու ավականու որոշմամբ քաղաքապետարանի ենթակայության տակ գործող երաժշտական դպրոցներ ընդունված աշակերտների որոշակի մասի համար ընդունելությունը կլինի անվճար։ Սահմանվել են որոշակի արտոնություններ։ Կառավարության կողմից այդ ժողովակարանները փողայինը ինքը ունի, լարայինը ունի, որ ազատված են։ Բայց բացի դրանից արդեն մենք համայնքի մեր քաղաքապետարանի կողմից ունենք հրանգավորված որոշում կայացած, որ ասենք բացի դրանից երեխաներն ազատվում են։ Այդտեղ մի քանի կատեգորիաներ կան։ Նախ երկկողմանի ծնողազուրկ երեխաները 100%-ով բնականաբար ազատվում են, ազատվում են նաև զոհված ազատամարտիկի երեխաները, ազատվում են 100%-ով վարձավճարից մեկ ընտանիքից, եթե երկուսից ավելի երեխա է հաջողում նույն դպրոցը։ Իսկ եթե երկուս, երկրորդը 50%-ով է ազատվում վարձավճարից։ 50%-ով ազատվում են նաև միակողմանի որբ երեխաները։ Այն, որ Գյումրին մշակույթի մայրաքաղաք է, դա նկատելի է երաժշտական դպրոցներից։ Լուսնե Պողոսյան, Տիգրան Գասապյան, Կարապետ Առաքելյան, Օրագից։ 5 բալ հզորությամբ Իրմա Փոթորիկը մոտենում է ԱՄՆ Ֆլորիդա նահանգին, օթերևութաբանները նշել են, որ էպիկենտրոնում քամոժ գնությունը կհասնի ժամում 280 կիլոմետրի։ Ֆլորիդայի նահանգապետը նահանգում արտակարգ դրություն է հայտարել վերջին կանխատեսումների համաձայն, փոթորկի շրջանում կգրանցվի առնվազն 25 սանտիմետր տեղում։ Դեռևս հայտնի չէ, թե ինչ ուղղությամբ կշարժվի Փոթորիկը։ Փոթորկի մասին նախազգուշացումից հետո սուպերմարկետներում մեծ հերթեր են գոյացել։ Ֆլորիդայի բնակիչներն առաջին անհրաժեշտությամբ արագաներ, սնունդ և ջուր են գնում։ Նշվում է, որ Իրման Ատլանտյան օվկիանոսում երբևէ ձևավորված ամենահզոր փոթորիկն է ու շատ ավելի վտանգավոր է, օրերը ստեղած նահանգին պատու ասած ու 60 մարդում ավանպաճառ դարձած հարվից։ Նշվում է, որ փոթորիկն այսօր կմոտենա նաև Պուերտո Ռիկոին և Դոմինիկյան Հանրապետությանը։ Գերմանիայի Հայդելբերգ քաղաքում նախընտրական հանրահավաքի ընթացքում անհայտ անձիկ լոլիկներ են նետել բեմի ուղղությամբ, որտեղ ելույթ է ունեցել Գերմանիայի կանցլեր Անգելա Մերկելը։ Գերմանական դերշպիգելի հաղորդմամբ ոստիկանությունը հաստատել է, որ բեմի ուղղությամբ երկու լոլիկ է նետվել։ Լոլիկներից մեկը կպել է կանցլերին, մյուսը հանրահավաքի հաղորդավարին։ Նշվում է, որ Մերկելը հանգիստ է արձագանքել տեղի ունեցածին և թաշկինակ մեկնել վարողին։ Չնայած միջադեպին Մերկելը շարունակել է ելույթը։ Ոստիկանությանը չի հաջողվել բռնել կարկազանցներին, հայտնի է, որ Բունդեսթագենտրությունը կայանալու են սեպտեմբերի 24-ին։ Թուրքիայի հարավում գտնվող Մերսին քաղաքում հետախուզական կոմիտեի շենքի դիմաց իրավապահները խոշոր ահաբեկչություն են կանխել։ Տեղի լրատվամիջոցների փոխանցմամբ հատուկ ջոկատայինները վնասազերծել են ահաբեկչական պայթյունի փորձ իրականացնող Զինյալին, սպանելով նրան։ Տղամարդը փորձել է պայթուցիկ սարքը նետել հետախուզական կոմիտեի շենք դեպքի վայրն ժամանել իրավապահները, թե որ ահաբեկչական խմբավորմանն է պատկանել գրոհայինը, հայտնի չէ։ Ձերբակալվածի ինքնությունը ևս չի հաղորդվում։
ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփի թիմը սեպտեմբերի 5-ին որոշում է ընդունել համաձայն, որի չեղարկում է ԴԱԿ-ի ծրագիրը, որն արտաքսումից պաշտպանում է 800 000 անօրինական երիտասարդներ գաղթյալների։ Նախագահ Թրամփը նախազգուշացրել է կոնգրեսին, որ այն 6 ամիս ունի անօրինական ներգաղթյալների երեխաների իրավունքների ոլորտում օրենսդրության ընդունման համար։ Այս ծրագիրը օգնում է խուսափել արտաքսումից ապօրինի ներգաղթյալների երեխաների։ Խոսքը գնում է այսպես կոչված երազողների մասին, այն երիտասարդների մասին, ովքեր մեծացել և ուսում են ստացել Միացյալ Նահանգներում։ 2012 թվականին Օբամայի կողմից ընդունված ծրագիրը նրանց ԱՄՆ-ի տարածքում ժամանակավոր կեցության և աշխատանքի իրավունք է տալիս։ Ընդունված որոշման ֆոնին մի շարք քաղաքներում ցույցեր են անցկացվել։ Ամենամասշտաբային ցույցն անցկացվել է նախորդային Թրամփ Թաուեր երկնաքերի մոտ։ Նախկին նախագահ Բարակ Օբաման Դոնալդ Թրամփի վերջին որոշումը դաժան և սխալ է որակել։ Միանմայի ռաքայն նահանգում բռնություններից փախչող և հարևան Բանգլադեշում ապաստան փնտրող մուսուլման ռոհինջաների թիվը հասել է 125,000-ի։ Այս նահանգում ռոհինջաների և բուդիզմ դավանող տեղացիների միջև կոնֆլիկտը շարունակվում է մի քանի տասնամյակ։ Այն ավելի է լարվել, երբ Միանմայում իշխանությունը ռազմականից փոխանցվել է քաղաքացիական կառավարությանն ու սկսվել են ժողովրդավարական բարեփոխումները։ Վերջին բռնությունների ֆոնին ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշը պաշտոնական նամակ է հղել անվտանգության խորհրդին, որում Իրան հանգստությունն է արտահայտել կոչ անելով միջոցներ ձեռնարկել բռնությունները դադարեցնելու համար։ Միանմայի իշխանություններն ականապատում են Բանգլադեշի հետ սահմանը հավանաբար սպանդից փախած ռոհինջա մուսուլման փախստականների վերադարձը կանխելու համար։ Նշվում է, որ Բանգլադեշի իշխանությունները պատրաստվում են պաշտոնապես դեմ հանդես գալ սահմանի ականապատմանը։ Եվրոհանձնաժողովի ներկայացրած վերջին տվյալների համաձայն Եվրոպայում ֆիպրոնիլով վարակված խավկիկներ են հայտնաբերվել աշխարի 45 երկրներում, այդ թվում Եվրամիության երկրների մի մասում։ Թունաքիմիկատներով վարակված ձվերը հայտնաբերվել են Կանադայում, Ասիայի, Աֆրիկայի և Մեծավոր Արևելքի ևս 18 պետություններում։ Եվրոպայի երկրներից չեն տուժել միայն Խորվաթիան և Լիտվան։ Ավելի վաղ հաղորդվել է, որ եվրոպական թռչնաբուծական ֆաբրիկաներից ֆիպրոնիլով վարակված խավկիկները հայտնաբերվել են Եվրամիության 15 երկրներում, ինչպես նաև Շվեյցարիայում և Հոնկոնգում։ Օգոստոսի 1-ին հավկիտների վարակված լինելու մասին հանրությանը հայտնի դառնալուց ի վեր միլիոնավոր ձվեր և ձվերով պատրաստված ապրանքներ հետ են կանչվել եվրոպական խանութներից։ Եվրամիությունում հարյուրավոր ընկերություններ են փակվել, իրականացվել է թռչնի զանգվածային սպան։ Ֆիպրոնիլն օգտագործվում է կենդանիների և թռչունների լվերից և ոչիլներից ազատվելու համար։ Այն արգելված է օգտագործել Եվրամիության տարածքում սննդի համար նախատեսված կենդանիների ու թռչունների ֆերմաներում։ Հայկանուշ Հերապետյան, Օրագից։ Աշխատանքային ռեզերվներ մարզական կազմակերպության բարձադալիչում գյումրեցի հունարոմյական ոչինչների հետ ուսուցողական մարզում անցկացրեց մի քանի օրով Գյումրի ժամանած մեր համակաղակացի տաղանդաշատ մարզիկ Բարսելոնայի ամառային օլիմպիական խաղերի հաղթող Ռուսաստանի ազգային հավաքականի մարզիչ Մնացական Իսկանդարյանը։ Զարմանալի էր նրա մուտքը մրցակոր, հրահանգ տալով գյումրեցի դասական ոչիայինների նախավարժան կատարելու, նա ինքն էլ շուրջ 15 րոպե բացվում էր մրցակորգին։ Քաղաք ոտքով մանեկա, մել եկել եմ մեր ճայելներին, սխալների վրա աշխատինք, սորվսնեմ նորից, հոգեբանական մոմենտները, տեխնիկայի, տակտիկայի, դժվարը սկիզմը, երբ որ սիստեմը տրեցիր, արդեն այդ սիստեմը պետք է աշխատի, ճուշտ ուղի վրա, արդեն հետո կապ չունի, 10 հոգի է, հավակներին թե 120 հոգի։ Սեպտեմբերի 20-ից 23-ին Լատվիայում անցկացվելու է հունարոմյական ոչինչ մշակույթի բանակայինների աշխարհի առաջնությունը, և Հայաստանի հավաքականում ընդգրկվել են միանգամից 5 գյումրեցիներ։ Նրանք են 75 կիլոգրամ քաշային Արման Բաղդասարյանը, 80 կիլոգրամ քաշային Ռաֆիկ Մանուկյանը, 85 կիլոգրամ քաշային Արգիշտի Աբգարյանը, 96 կիլոգրամ քաշային Վաղին Ակմինասյանն ու 120 կիլոգրամ քաշային կարգով հանդես եկող Էդգար Խաչատրյանը։ Ցանկանամ բոլոր մեր համակարգացներին առողջություն ամենակարևորը ու մեր սպորտսմեններին բոլորին հաջողություններ, ես միշտ դուրս եմ հեռու, բայց շատ ուրախանում եմ։ Մնացական Իսկանդարյանը ոչ միայն սաներին հանգամանորեն բացատրեց նրդերի կիրարման տեխնիկական առանձնահատկությունները, այլև կարևորեց մարզիկի հոգեբանական գործոնը։ Մարզումներին ներկա էր նաև Հայաստանի վաստակավոր մարզիչ Արամ Գասպարյանը, որի մոտ է ժամանակի նմուշամարտի այբուբենը յուրացրել օլիմպիական փոխ-չեմպիոն Արսեն Ջուլֆալակյանը։ Ներկա վիճակում շատ ակտիվ պարապմունքներով է զբաղված, շատ լավ մարզավիճակում է, տրամաներից հեռու, վնասվածներ չունի, նամանավան բարբի հետ կապված օրենքները փոփոխվավ իոկուտ Արսենչոյից, քանի որ պարտերից շատ մեծ տեխնիկա ունի ու հնարավորություններ բոլորին հաղթելու համար, որոշել ենք մինչև
Ճապոնիա օլիմպիական խաղեր ակտիվ մասնակցենք։ Այս մարզումը մեծ նշանակություն ունեցավ մեր պատվիրակների համար։ Ի վերջո ոչ ամենօրե բախտ վիճակում սովորեն օլիմպիական չեմպիոնից։ Սամվել Աղանյան, Կարապետ Արաքելյան, Օրակից։